Բարև սիրելիներ, ողջունենք բոլորիդ, Աստված օրհնեց ձեզ շատ, հույսով ենք օրհնված եք, մենք օրհնված ենք ձեզմով եւ օրհնված ենք, որ մեր Աստված ողջ է եւ ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Սիրելիներ, կխնդրեմ կաչալերեք մեզի ձեր դարաձումներով, գիտեք, երբ որ դուք գոքնեք, որ ձեր լայքերով, կոմենտներով եւ դարաձումով լա գոքնեք, որ ավելի դարածվի Աստծո խոսքը եւ ամեն ինչ որ մենք կնենք, որովհետեւ ավելի արժեվ երթա եւ թող Աստված բարավորվի այս ամեն ինչով սիրելիներ։ Մենք անպայման կհետևենք ձեր կոմենտներուն, այնինչ որ կգրեք մեր վիդեոներուն տակ։ Ես հատուկ կխնդրեմ, որ դուք գրեք ձեր սրտի մեջ ինչ հատուկ թեմաներ կա, որ մենք խոսենք ադոնց շուրջ։ Անշուշտ է շիդակ ժամանակին, երբ որ հարմար կտեսնենք, ադոնց մասին կխոսենք, բայց անպայման ես կուզեմ, որ դուք գիտնաք, որ մենք անդարբեր չենք, գնայինք ձեր գրածներուն եւ կուզեմ հատուկ աս ուսմունքին տակ, աս վիդեոին տակ գրեք թեմաներ, որ ձեզի կհետաքրե կամ թեմաներ, որ ոչ թե միայն ձեզի ընդհանրապես դուք շատ կլսեք այդ երկրի մեջ որ գաք եւ այլն, որովհետեւ մենք խոսենք ադոր շուրջ եւ ինչպես որ շատ գսեմ, մեր նպատակն է որ տեսնենք կյանքեր փոխված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով կյանքեր փոխված, կյանքեր ազատագրված, բժշկված, իրականության մեջ կյանքեր փրկված, հավիտենական կյանքի համար, փառք մեր Տիրոջը սիրելիներ։ Այսօր ինչպես միշտ նորեն շատ կարևոր խոսք մգա, թեմա մգա, որ կուզեմ խոսիլ ադոր մասին եւ այս թեման, որ ես պիտի խոսիմ, իրականության մեջ այսօր աշխարհի մեջ շատերու համար ասիգա սկսավ անվանվել ադելության քարոզ։ Այսօր շատերը լսելով այն ամեն ինչը որ ես պիտի խոսիմ, իրենք կսեն, որ ադելության քարոզ է ասիգա եւ չեմ գիտեր ով գիտավ ինչի մասին է խոսքը, իրականության մեջ այսօր պիտի խոսիմ համասերամոլության մասին, միասերականության մասին։ Անգլերենով կսեն homosexualism, homosexuality։ Եվ շատ կարևոր է այս ամեն ինչը խոսիլը, որովհետև եթե Աստծո ծառաները, եթե Աստծո եկեղեցին չի խոսեցավ ճշմարտությունը, ով պիտի խոսի ճշմարտությունը։ Ես կուզեի ասել, որ ասիգա ոչ թե ադելության քարոզ է, այլ ճշմարտության քարոզ է։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքն է ճշմարտությունը եւ իր խոսքը ճշմարտություն է։ Եվ ես կուզեմ գիտնաք սիրելիներ, որ ամենայն սիրով, ամենայն հարկանքով ոչ մեկ մարդու հանդեպ հագարագությունով, ադելությունով կխոսիմ ասիգա, ոչ մեկուն հանդեպ, այլ ընդհակարակը աս ամենը ես կխոսիմ եւ ասոր նպատակն է սերը, իրականության մեջ հագարակն է, ոչ թե ասի ադելության քարոզ է, այլ ասի սիրո քարոզ է, ասի ճշմարտության քարոզ է։ Եվ Աստծո սիրով ես կուզեմ խոսիլ աս թեման, որբեսի Աստծո խոսքով լուսաբանվին մարդիկ եւ ծեր դարածելով ալ մարդիկ լսեն։ Որովհետև այսօր չեմ գիտեր որքանով գիտեք, բայց գրնամ ցեզ եսել արդեն մոդավոր աշխարհի ամեն անգույնները, աշխարհի ամեն ծայրերը աս իրականության արժեվ է մարդկությունը, համասերամոլությունը սկսած է դարածվել նույնիսկ անսպասելի ձևով։ Ես չեմ գիտեր դուք որքան դեղյակ եք գրնալալ ընդհանրապես սոցցանցերով, սոցիալ մեդիայով գտեսնեք դուք նորությունները կամ այն երկիրը, որ դուք գաբրիք ձեր շուրջը, բայց ես որպես հոգևոր հովիվ ծառայելով մարդոց շատ արիթը չեմ ունեցած աշխարհի շատ դեղեր երթալու երկիրներ, բայց արդեն ինչ որ ես գիտեմ, ինչ որ ես լսել եմ, սարսափելի է սիրելիներ այդ վիճակը, որ այսօր համասերամոլությունն է աշխարհի մեջ։ Եվ իրականության մեջ սիրելիներ կուզեմ ասանք սկսիլ գետովը, սկսիլ որ այսօր շատ մարդիկ կուզեն արդարացնել իրենց մեղքերը, կուզեն արդարացնել իրենց սխալները, անարդարությունը, ասելով, որ Աստված սեր է։ Ես համաձայն եմ եւ Աստվածաշունչը գսե, որ Աստված սեր է, բայց կորզածելով աս խոսքը, ինչու ասի կորզածելով, որովհետեւ մարդիկ սկսած են օգտագործել եւ ասել աս ամենը, որովհետեւ արդարացնեն իրենց մեղքերը, ասելով, որ Աստված սեր է, այսինքն ասել գուզեն, որովհետև Աստված սեր է, մենք մեր ուզածը կրնան գնել, ինչպես որ ասի այսօրվա իմ թեմաս համասերամոլներու մասին է, համասերամոլության մասին է, ադոր համար ընդհանուր չեմ խոսիր,
որովհետև այսօր վերնակիրը կործածելով մարդիկ շատ բնակավարներու մեջ իրենց մեղքերը կուզեն արդարացնել, բայց հadoop այսօր աշխարհի տարբեր երկիրներու մեջ համասերամոլները գրված դուրս կուքան եւ գսեն God is love, Աստված սեր է եւ իրեն գսել կուզեն որ այնինչ որ մենք կնենք արդարացի է, որովհետև Աստված սեր է, Աստված մեզի գսիրե եւ այնինչ որ մենք գնենք որ խնդրեմ չէ, հարց չէ, որովհետև Աստված սեր է։ Սիրեներ, առաջին Հովհաննես 4-րդ գլուխ 16-րդ խոսք գսե մենք ջանցանք ու հավատացինք թե Աստված մեզ գսիրե։ Աստված սեր է, ան որ սիրո մեջ կփնագի, Աստծո մեջ կփնագի ու Աստված անոր մեջ։ Այո, սիրեներ, Աստվածաշունչը գսե եւ ես համաձայն եմ, որ Աստված սեր է։ Եվ ան որ սիրո մեջ կփնագի, Աստծո մեջ կփնագի ու Աստված անոր մեջ։ Սիրեներ, ճշմարտություն է, որ Աստված սեր է, բայց մենք չենք կրնար խապել մեր անձերը եւ ասենք, որ Աստված սեր է, ուրեմն ուզածնի սնենք։ Ինչ կսեք աս մտքին, որ Աստված նաեւ սուրբ է, սիրեներ։ Եվ սրբությունը եւ մեղքը իրար հագարակ բաներն են եւ եկեք խոսենք նաեւ որ Աստված սուրբ է, Աստված սեր է, բայց նաեւ Աստված սուրբ է, սիրելիներ։ Հռոմեացիս 5-րդ գլուխ 8-րդ խոսք շատ կարևոր հայտարարություն մգնե Աստվածաշունչը գսե սակայն Աստված իր սերը որ մեր վրա ուներ հայտնեց երբ դեռ մեղավոր էինք։ Նայեցեք ինչպես կտեսնենք մենք Աստվածաշունչեն որ Աստված ինչպես որ ինքը սեր է, այսինքն ինքը սիրո աղբյուրն է եւ Աստված քրվերը սիրեց մեզի երբ դակավին մենք մեղքի մեջ էինք։ Սիրելիներ, որու սիրեց Աստված մեզի։ Աստված չսիրեց մեր մեղքերը, Աստված սիրեց մեզի։ Աստված այնքան սիրեց այս աշխարհը, որ իր միածին որդին ղրգեց, որ ան որ իրեն հավատա չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված ինչու ղրգեց իր միածին որդին, որովհետև Աստված սիրեց այս աշխարհը, սիրեց ինձի, սիրեց քեզի, ինչու ղրգեց իր միածին որդին, որովհետև իր միածին որդին զոհվի մեր մեղքերու փոխարեն, որովհետև Աստվածաշունչը գսե մեղքին վարձ կմահ է։ Հիսուս Քրիստոսը մեր մեղքը արավ իր վրա եւ ինքը մահացավ, մեղքին վարձ կգրեց, որովհետև մենք ինչ լանք ազատ լանք մեղքերեն։ Այսինքն Աստված այնքան սիրեց մեզի, որ իր միածին որդին զոհեց, որովհետև մեզի ազատե մեղքերեն։ Ոչ թե Աստված մեզի գսիրե եւ մեր մեղքերը գսիրե, Աստված գսիրե մեզի եւ քանի որ գսիրե մեզի, գուզե մեզի մեղքերեն ազատել, որովհետեւ մեղքին վարձքը մահ է, բայց Աստված գուզե շնորհել մարդուն հավիտենական կյանք իր արքայության մեջ, սիրելիներ։ Աստվածաշունչը իրականության մեջ կխոսի այս ամեն ինչի մասին եւ ես կուզեմ համարձակել այդ հարցին պատասխանը, որ այսօր գրնան շատ մարդիկ տալ։ Արդյոք Աստված հագարակ է եւ թեմ է համասերամոլության գլխակիրով այո անշուշտ։ Արդյոք եկեղեցին թեմ է եւ չընդունիր համասերամոլությունը այո եւ անշուշտ։ Եկեղեցին Աստծո դունն է, եկեղեցին հավատացյալներու միապանությունն է եւ այսօր եկեղեցին քնված է Քրիստոսի արյունով սրբվելու համար մեղքերեն եւ անօրենություններեն։ Այսօր եկեղեցին այն վայրը չէ, որ ինքը ընդունի մեղքը, եկեղեցին այն վայրն է, որ սրբվի մեր Տիրոջ արյունով, որովհետեւ քիչ առաջ նույնը ասի Հիսուս Քրիստոսի քալու նպատակն էր, որովհետեւ մարդկության մեղքը վերցնե, որ բոլոր անոնք, որ կհավատան իրեն, որ ունենան հավիտենական կյանք։ Եվ նայեցեք առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ 9-րդ խոսք։ Չեք գիտեր, թե անիրավները Աստծո արքայությունը պիտի չժարանքեն։ Մի խաբվիկ, սիրեներ շատ կարևոր արտահայտություն է ասիգա։ Մի խաբվիկ։ Ինչու գշեշտե Պողոս Արաքյալը ասելով մի խաբվիկ, որովհետև այսօր շատ մարդիկ մեղքի մեջ են, որովհետև խաբված են, շատ մարդիկ մեղքի մեջ են իրենց ցանկություններով պատճառով, որովհետև Հակոբոս նամակի մեջ է գսե, որ երբ չարով փորձվիկ, միսեք Աստված մեզի կփորձե, որովհետև գսե մարդու կյանքի մեջ իր չար ցանկություններով եւ խաբվածության պատճառով չար փորձությունը կա, իրենց մեղքերու պատճառով։ Եվ ոս նույնպես գսե՝ մի խաբվիկ սիրելիներ։ Այո, Աստված սեր է, բայց մի խաբվիկ,
բոլոր անոնք, որ անիրավություն կգործեն, պիտի չժարանքեն երկնքի արքայությունը։ Մի խապվիկ այդ մտքին, որ մենք ուզածնուց մեզ գաբրենք եւ հետո կժարանքենք երկնքի արքայությունը։ Մի խապվիկ սիրեներ։ Եվ շարունակեմ, ոչ բորնիկները, ոչ գրաբաշները, ոչ շնացողները, ոչ իքացյալները, ոչ արվակետները, ոչ քողերը, ոչ ակահները, ոչ քինովները, ոչ նախադողները ու ոչ հապշտակողները Աստծո թագավորությունը պիտի ժառանգեն։ Եվ չեմ գիտեր որքանով հայրենով հստակ է ցեզի, բայց այստեղ գրված արվակետները հենց համասերամոլները կնշանակե, միասերները, համասերները։ Երբ որ գարտակ ուրիշ դարբերակով, ուրիշ թարգմանությունով անգլերենով հստակ կտեսնեք հոն ինչպես գրված է homosexualism, homosexuality։ Արվակետները հայրենով ոստեղը գրված արվակետները երբ որ թարգմանեք կտեսնեք, որ հենց Աստվածաշունչը գրած է, որ համասերամոլները այդ մեղքի մեջ եղողները թող չի խապվին, պիտի չժարանքեն երկնքի արքայությունը։ Սիրեներ կհասկանաք որքան հստակ է ավետարանը, որքան հստակ է Աստվածաշունչը եւ որքան հստակ է ճշմարտությունը։ Այսօր Աստված իր խոսքով ոչ թե գուզեգոր ցեզի դադարդել լսելով լսե տուն, որ համասերամոլ ես, պիտի չմտնես երկնքի արքայությունը։ Չէ, Աստված այսօր եկել է իր խոսքով գսեգոր, որ լսե սիրելիս, եթե աս մեղքի մեջ մնաս, պիտի չժարանքես երկնքի արքայությունը։ Մի մնար խապված, եկուր թեպի ինձի, որովհետեւ ես քեզի ազատեմ աս մեղքեն։ Այսօր Աստված իր խոսքով ասիգա կուզե քեզի սիրելիս, որովհետև Աստված այնքան սիրեց քեզի, որ իր միածին որդին տվավ, որբեսի եթե այսօր դու մեղքի մեջ ես, ընդհանրապես մեղք այո, բայց այսօր իմ խոսքն է, եթե դու այսօր համասերամոլ ես, աս մեղքին մեջն ես, կամ ընդհանրապես դու համացայն ես, նույնիսկ գրնալալ հավատացյալ ես եւ համացայն ես, որ նորմալ է ասի, այսօր Աստծո խոսքը գուզե քեզի ասել, որ սիրելիս մի խապվիր, ասիգա սիրո խոսք է քեզի, ասիգա սիրո ուղերձ է քեզի, ոչ թե քեզի թադող, այլ քեզի սիրող խոսք է ասի, որ այսօր սիրելիս լսե արտնցիր, մի խապվիր, ասիգա չարեն է, աս ամեն ինչին ետևը գեցած են չար իշխանություններ, չար հոգիներ։ Ես կուզեմ դուք գիտնաք, որ շատ իրական է հոգևոր աշխարհը եւ գոյություն ունին իրական հոգևոր իշխանություններ, իրական չար հոգիներ, որ մեղքերուն ետևը գեցած են, գրաբաշտության ետևը գեցած են։ Ամեն չար արարքի ետևը գա չար հոգիներ սիրելիներ։ Ադորամար այսօր Աստված իր խոսքով գուզեգոր ցերկ երկնցնել եւ ասել սիրելիս, ես կուզեմ որ քեզի հանել այս մեղքեն, որովհետև աս մեղքին վարձ կմահե, բայց այսօր Աստված եկել է քեզի սելու, ես կուզեմ քեզի դալ կյանք եւ ավելի։ Աս ամենը Հիսուս Քրիստոսին խոսքերն են սիրելիներ։ Եվ ես այսօր համարձակ ցեզի ասեմ, Հիսուս Քրիստոսը խաչված եւ հարություն արած մեր Տեր եւ Փրկիչը այսօր ողջ է եւ ներկա է, որ բոլոր անոնք, որ կգանչեն իր անունը, բոլոր անոնք, որ կվստահին իրեն, կվստահին այն խաչին եւ արյունին եւ հարության, որ 2000 տարի առաջ ըրավ, իրենք կտեսնեն փրկություն, իրենք կտեսնեն ազատագրում։ Այսօր սիրեներ կարևոր բան ասեմ ցեզի։ Այսօր ոչ թե միայն գուզեն մարդիկ արդարացնել, ասելով որ Աստված սեր է եւ նորմալ է այս ամեն ինչը։ Ոչ, նաեւ այսօր մարդիկ գուզեն արդարացնել, ասելով, մենք այսպես ծնած ենք։ Շատ մարդիկ կան իրենց մանկությունն այս ամեն ինչի մեջն են։ Շատ մարդիկ իրենց կյանքի դարբեր ժամանակվա մեջ այս ամեն ինչի մեջ մտածեն, սխալ թուրեր բանալով։ Հիմա շատ մարդիկ կսեն, մեր օրգանները այդպես են։ Ադորամար մենք դղա ենք, բայց դղա կսիրենք։ Մեր օրգանները սխալ են, կամ մեր օրգանները կբարդացնեն մեզի, որ մենք աղջիկ ենք, աղջիկ կսիրենք։ Սիրելիներ, Աստված ամենակարող արարիչը ինքը չէ սխալած ձեր օրգանները ստեղծելով սխալ։ Չի գա այդպիսի բան։ Այս ամեն ինչին ետևը գախարտություններ են։ Այս ամեն ինչին ետևը սերնդական անեծքներ են։ Գրնա այնպիսի բան մբադայի, որ ընտանիքին մեջ հայրը կամ մայրը իր կյանքին մեջ մտածելա, թուրփացածելա այս ամեն ինչի մեջ եւ այդ զավակը որ գծնի այդ դունի մեջ մեծ հավանականություն կա, որ փոխանցվի այդ ամեն ինչը, հասկանաք սիրելիներ, աս ամեն ինչը օրգաններու հարց չէ։ Սիրելիներ, մի խապվիկ։ Այսօր բնությունը, ստեղծագործությունը կփաստե, գներեք աս արդայդությանս, բայց այսօր եթե անասուններուն նայես,
անասուններուն ստեղծագործությունը կփաստե, որ չի գա այդպիսի բան։ Այսօր անասուններուն գնայիս եւ կտեսնես միայն գա դարբերակ արու եւ էգ։ Միայն արու եւ էգը ունենալով հարաբերություն իրար հետ գունենան զավակներ։ Այսօր անասունները սիրեներ, այսօր օրինակ են, բնությունը, ստեղծագործությունը օրինակ է, որ կա ստեղծագործություն արու եւ էգ։ Եվ այսօր ամենահրաշալի, ամենազարմանալի ստեղծագործությունը մարդ արարածը սիրեներ, իր արու եւ էգ ստեղծագործությամբ կփաստե, որ չի գա ուրիշ դարբերակ, գա Աստծո դարբերակը, Աստծո ստեղծած դարբերակը, գա արուն եւ էգը։ Այսօր միայն արուն եւ էգը լալով Աստծո ստեղծագործությամբ բնական ստեղծագործություն, երբ որ իրենք գմիապանին մարմնի հարաբերությամբ այն ժամանակ միայն ու միայն գզնին զավակներ։ Չի գրնար լալ սիրերներ, այսօր նույնիսկ բնության թեմ է, ստեղծագործության թեմ է այն միտքը, որ նորմալ է դղան դղայի հետ հարաբերություն ունենա, աղջիկը աղջիկին հետ հարաբերություն ունենա։ Սիրեներ, ստեղծագործությունը չի նույնիսկ թույլատրել, որ դու մտածես, որ հանգարց կրնա ադիգա ճշմարիտ լալ, որովհետև միայն ստեղծված է արու եւ էգ սիրեներ։ Եվ ոստեղը ուրիշ աստվածաշնչյան համար մը գա։ Հռոմեացիս առաջին գլուխ 26-րդ խոսքը սարսափելի խոսքեր են, մինչև 28-ը կգարտամ։ Անոր համար Աստված զանոնք անարգ գրքերու մատնեց։ Գուզեմ լավ լսեք։ Իրենց էքերն անգամ բնական բետքը բնության թեմ եղող բետքի փոխեցին։ Ինչի բնության թեմ եղող բետքին փոխեցին։ Նույնպես ալ արուները գնոջ բնական բետքը թողուցած իրենց ցանկությունով իրարու հետ վարվեցան։ Արուները արուներու հետ խայդարագություն կգործեին եւ իրենց մոլությանը վայլած հադուցումը իրենց վրա կընդունեին։ Քանի որ չուզեցին Աստված իրենց գիտությանը մեջ բահել, Աստված ալ զանոնք անարգ խորհուրդներու մատնեց անվայել բաներ ընելու։ Սիրեներ, եթե հայրենը այնքան հստակ չէ ցեզի, գամ բարերը թարգմանեցեք, նայեցեք աս բարերը, որ ոստեղը գա, ինչ նկատի ունի, գամ կացեք ուրիշ թարգմանություն գարտացեք, ինչ լեզու գիտեք, գկաչալերեմ անգլերեն լեզու գարտակ, եւ ոստեղը գիտեք ինչի մասին կխոսի, ինչ հստակ կխոսի, հայրենն ալ հստակ է, բայց եթե գուզեք ավելի հստակ լա, եթե դուք մեկն եք, որ շատ լավ չեք դիրաբեդեր հայրեն լեզուին, շատ լավ չեք հասկանար, որովհետեւ ավելի լավ հասկանաք։ Բայց ես գուզեմ իմ գարտածած բացատրել, գիտեք ո՞ս ինչ կսե Աստվածաշունչը, գսե որովհետեւ էքերը իրենց բնական բնության թեմ վարվելու սկսան եւ կացին էքերու հետ սկսան հարաբերություն ունել։ Նույնպես ալ արուները փոխարենը որ իրենք էքերու հետ վարվեին, ցկեցին եւ կացին արուները արուներու հետ վարվեցան։ Արուները ուրիշ բարերով արուներու հետ հարաբերություն ունեցան։ Էքերը էքերուն հետ, արուները արուներու հետ հարաբերություն ունեցան։ Եվ Աստված իր խոսքով գտադաբարդե այս ամենը եւ գսե ասոնք իրենց դադաբարդությունը ընդունեցին։ Աստված իր խոսքով գտադաբարդե այն ճշմարտությունը, որ այսօր միայն արուն եւ էգը իրավունք ունի միանալու եւ ոչ թե արուն արուին հետ եւ էգը էգին հետ սիրեներ։ Աստված իր խոսքով գտադաբարդե այս ամենը։ Եվ ես կուզեմ շարունակել։ Գաղտնիք կա աս խոսքի մեջ։ Ինչու այս ամենը ըրին կամ ինչու այս ամենը գնեն այսօր։ Քանզի ներողություն, քանի որ չուզեցին Աստված իրենց գիտության մեջ պահել։ Ահա վասիկ ճշմարտությունը սիրելիներ։ Արդեն մի քանի հազար տարի առաջվն է, մինչև այսօր ասխնդիրը գա, Աստվածաշունչի մեջ կտեսնեք արդեն Ղովդի օրերեն, եթե չեմ սխալիր ատքի առաջ, մինչև այսօր այս ամենը գա սիրելիներ, որովհետև այս ամեն ինչին հետևը գա չար հոգիներու իշխանություններ։ Եվ Աստվածաշունչը այստեղ Հռոմեացիս թուղթով մեզի կփաստե գաղտնիքը, որ գսե չուզեցին Աստված իրենց գիտությանը մեջ։ Սիրելիներ, այսօր շատերը գրնան խոսիլ Աստծո անունով, այսօր շատերը գրնան ասել Աստված սեր է, բայց իրենք հերու լան Աստուծմե։ Եվ ոստեղ Աստված գսե իրենք չուզեցին Աստծո իրենց գիտությանը մեջ։ Ես գավելցնեմ եւ գսեմ իրենք ուրիշ չաստվածներու կացին ընդունելու, ով են այդ չաստվածները։
այս մեղքերու յետև եղող այդ ճասվածներն են եւ իրենք ճշմարիտ Աստծո գուզեն իրենց գիտության մեջ չընդունել։ Ինչու գիտեք։ Ահավասիկ, որովհետեւ ես հիմա ինչ որ գխոսիմ գոր շատեր ադելության քարոզ կան բանեն գոր ասիգա, բայց իմ խոսածս գիտեք ինչն է Աստծո գիտությունը, Աստծո խոսքը, բայց շատեր կմերժեն գոր այս գիտությունը, ուրիշ բարերով շատեր կմերժեն գոր Աստծո իրենց գիտության մեջ են, կմերժեն գոր այս գիտությունը իրենց գիտության մեջ են, ինչու իրենց ցանկություններով եւ մեղքերով պատճառով։ Եվ հետո ինչ Աստվածալ զանոնք անարգ խորհուրդներու մատնեց անվայել բաներ անելու։ Սիրելիներ, մի խափվիկ, մի մերժեք Աստծո ցերքիդությունն, ինչպես որ սկսե ճուզեցին ընդունել։ Սիրելիներ, ընդունեցեք Աստծո ցերքիդության մեջ, ընդունեցեք Աստծո խոսքը ցեր մտքի մեջ։ Մի մերժեք Աստծո գիտությունը, որովհետև եթե մերժեք Աստծո գիտությունը, պիտի դառնաք քերի ճասվածներուն, պիտի լակ խափված, պիտի մոլորվիկ, պիտի լակ քերի մեղքերուն, եւ հիմա գուզեմ շեշտել աս մեղքին, բայց սիրելիներ, այս ամեն ինչին վարձքը հավիտենական աչքերով, ինքը հավիտենական դժոխք է սիրելիներ, ցավով գսեմ ասիգա, բայց Աստված նորեն գսեմ այնքան սիրեց այս աշխարհը, Աստված այնքան սիրեց քեզի, գխնդրեմ եթե դու մեկն ես, որ հիմա գտես, որ ունիս ընկերներ, բարեկամներ, ղրգե իրենց, չլա թե վախնաս, չվախնաս հանգարց, որ աս ամենը ղրգելով, աս խոսածս իրենց ղրգելով, չլա թե վախնաս, որ հագարակվին, սիրելիս, եթե դու իրական գսիրես քո ընտանիքի անդամը, գսիրես քո ընկերները, գսիրես քո բարեկամները, գսիրես մարդկությունը, անպայման դարած է, անպայման ղրգա այս խոսքը, որ մարդիկ չմնան խափված, որ մարդիկ չերտան դժոխք, կրնալ քո դարածելու պատճառով մարդը կփրկվի դժոխքեն։ Եվ ես գուզեմ քեզի սելեթե դու մեկն ես, որ գտիես եւ դու համասերամոլության մեղքի մեջ ես, լսես սիրելիս, ես քեզի սրտանց կխոսիմ, ես քեզի շատ կսիրեմ, Աստված քեզի շատ կսիրե, ասիկա քեզի տադաբարդելու, քեզի թեմ ադելության խոսք չէ, ասիկա քեզի սիրելի սիրո խոսք է, որ գխնդրեմ, որ լուսապանվիս եւ համացայինիս իմ հետս, որ ասիկա մեղք է, որ համացայինիս ասիկա Աստծո թեմ է եւ դարձիկաս, սիրելիս դարձիկաս։ Ինչ պետք է անեմ, եթե ինձ հարցնես, ես գուզեմ շարունակել եւ ասել հիմա, որ սիրելիս դու պետք է ընդունես, որ ասիկա մեղք է, ընդունելով ասիկա, խոստվանիս Աստծո, ասելով Դեր Աստված, ես կխոստվանիմ, որ ես մեղքի մեջ եմ, սիրելիս մինչև դու դարձի չկաս, մինչև դու չընդունես, մինչև դու չխոստվանիս, դու ես արիտ դված, որ սատանան իրավունք ունենա գաբելու քեզի։ Հիմա դու ինձ վիճես, բայց ինչպես ազատվիմ, ասիկա ես եմ, սիրելիս, ես քեզի գսեմ հիմա, ասի դու չես, ասիկա չար հոգի ներկայություն է, ասիկա գախարտության անեցքի աստեցությունը եւ ներկայություն է քո կյանքիդ մեջ, որ եթե Հիսուս Քրիստոսի արյան զորությունը կա քո կյանքիդ մեջ, եթե դու ընդունես Հիսուս Քրիստոսին որպես կյանքի դեր եւ բրգիչ, անպայման Հիսուս Քրիստոսի իր արյան զորությունով քեզի ազատ կարձակե, այդ չար հոգիները, թևերը ազատ կարձակեն քեզի եւ դու գտարնաս քո բնությանը, քո այն ստեղծվածին, որ Աստված ստեղծեց եւ գվայլես կյանքը։ Եվ ես քեզի ասեմ այսօր միլիոնավոր վկայություններ կա, ինչպես համասերամոլներուն Հիսուս Քրիստոսը ազատ կարձակե գոր սիրելիս, այն ինչ որ դու միտնես, որ հոստեղով, սրտով ընդունիս, որ այս ամենը սխալ է, առաջին եւ կարևոր քայլը ասի է, որ դու ընդունիս, չգարձես քո ուժերով դե, Աստված է, որ քեզի գրնա ազատ արձակել, բայց կարևորը դու արիտ պիտի դաս Աստծո, դու պիտի ընդունիս, այո, հիմա դու ինձ ասես, ես արիտ պիտի դամ Աստծո, այո, ինչ գրված է, բոլոր անոնք որ գընդունին Աստծո միածին որդին, իրենք կունենան հավիտենական կյանք, դու արիտ պիտի դաս, սիրտդ պիտի փանաս, պիտի ընդունիս, որ ասիկա մեղք է, ընդունելով ասիկա, պիտի կաս Աստծո առջև եւ պիտի խոստովանիս, պիտի հրավիրես Հիսուս Քրիստոսին քո կյանքիդ մեջ եւ ինքը զորությունով, պիտի հրավիրես Հիսուս Քրիստոսին քո կյանքիդ մեջ եւ ինքը պիտի կա քո զորությունով, իր զորությունով պիտի ազատ արձակե քեզի։ Եվ ես հիմա կխնդրեմ քո աչքերդ կոծես եւ մետս աս աղոտ կընես, քո սիրտդ պատրաստես, եթե դու մեկն ես, որ գուզես կոր որոշել, որ երեսդ դարձնես այս ամենն եւ աղոտ կնես Աստծո, որ ինքը կա բրգե քեզի։ Կխնդրեմ աչքերդ կոծես եւ աղոտ կնես։
Ով Աստված, ես քո առջև գուքամ խոստովանելով քեզի իմ մեղքերս, հատկապես համասերամոլության մեղքը, որ գրնալալ եկած է իմ կյանքի մեջ անեցքներու պատճառով ժառանգական, գախարտություններու պատճառով, իմ բացած սխալ թուրերու պատճառով, բայց այսօր ես լսելով Հիսուս Քրիստոսին մասին, որ Հիսուս Քրիստոսը 2000 տարի առաջ եկավ խաչվեցավ, որ ինձ ազատե իմ մեղքերես, այսօր ով Աստված, ես կընդունիմ Հիսուս Քրիստոսին որպես իմ կյանքի դերը, եւ ես կխոստովանիմ իմ մեղքերը եւ ներողություն կխնդրեմ քեզ մե սրտանց իմ մեղքերու համար, եւ ես այսօր կընդունիմ, որ Հիսուս Քրիստոսին ով Աստված դու մերերներեն հարություն տվիր, ես կհանձնեմ քեզ իմ կյանքս, կխնդրեմ քաս իմ կյանքի մեջ եւ ազատագրես ինձի, բժշկես ինձի, Հիսուս լեցուր ինձի քո հոգիով եւ ամեն չար հոգու ներկայություն, ամեն անեցք, ամեն գախարտություն թողոլա քանթված եւ հերանա իմ կյանքեն, ամեն համասերամոլության չար հոգի թող հերանա իմ կյանքեն, Հիսուս լեցուր ինձի քո սուրբ հոգիով եւ ազատե ինձի, գանցնեմ քեզ իմ կյանքս, թող քո կամքը դլա իմ կյանքի մեջ, ամեն։ Սիրելիներ, ես կուզեմ դուք հավատքով ընդունիք այս աղոթքը որորիկ եւ հանձնեք ձեր կյանքը Հիսուս Քրիստոսին, սկսեցեք կարդալ Աստվածաշունչը, աղոթեք Աստծո, որ ինքը օգնե ձեզի, որ դուք հասկանաք իր խոսքը, սկսեցեք աղոթքի կյանք ունենալ եւ այնտեղ որ դուք գաբրիք, գտեք եկեղեցիմը, որ կկարոզեն Հիսուս Քրիստոս, խաչված Հիսուս Քրիստոս եւ հարություն արած, որ կկարոզեն ճշմարիտ ավետարանը եւ լեցված են Աստծո հոգիով, անպայման կացեք, միացեք եկեղեցի, բայց ամենակարևորը դուք անձնական հարաբերություն ունեցեք Աստծո հետ։ Մեր YouTube-ի էջի մեջ շատ քարոզներ կան սիրելիներ, որ կգրնան օգնել ցեզի, կգրնակ օգտվել այդ ամենեն, բայց առաջինը կուզեմ ցեզի հրավիրել անձնական հարաբերության Հիսուս Քրիստոսին հետ։ Մեր Տերը ողջ է, ուր որ մեկ ժամուն որ գխոսիկ իր հետ ինքը կլսե, մեր Տիրոջ խոսքը ողջ է, ինքը կյանքեր կփոխե։ Թող Աստված օրհնե ցեզի։ Բադական չէ որ այս ամենը լսեցիք, ասիգա Աստծո սիրո ուղերձն է ցեզի սիրելիներ, Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ սիրելի հավատացյալ եղբայր քույրեր, այո, գիտեմ շատ ըսի, բայց պիտի չթատրի մսելեն, որ միապանը լանք, տարածելով Աստծո խոսքը, այսօր սոցցանցերը մեզի համար գրնան գսել զենք են, որ մենք օգտագործենք Տիրոջ փառքի համար, որ ավետարանը տարածվի սիրելիներ։ Ես անցամբ ինչպես սոցցանցերու պատճառով դեսա եւ եկա եկեղեցի եւ իմ կյանքս փոխվեցավ, այսօր շատ կյանքեր կան, որ Աստված ինչպես իմ կյանքը ուզեց փոխել, ուրիշներուն ալ փոխե։ Եկեք միապանը լանք եւ տարածենք Աստծո խոսքը։ Թող Աստված օրհնե ձեզի շատ։ Ամեն։